Անգլերեն, English 3 ABC, դաս 21. Այս դասի ընթացքում կրկնելու ենք նախորդ 20 դասերի ընթացքում անցած նյութերը. Վարժություն 1. Սովորում ենք կարդալ բառերը, ավելի շուտ կրկնում ենք, այնինչ արդեն սովորել ենք. Այս վարժության մեջ ներկայացված են այն տառերն ու տառակապակցությունները, որոնք ունեն կարդալու այլ եղանակներ. Ինչպես գիտենք, C տարը անգլերենում կարդում ենք և S, և K. Face, place, pencil. Cat, camel, actress. Y տարը կարդում ենք Y, yes, yellow, Yerevan. I, my, fly, cry. Եվ E, funny, family, Sally. C և H տարերի միացությունը կարդում ենք Sh. She, shop. W և H տարերի միացությունը կարդում ենք V, what, white. Երկու O տարերը կարդում ենք U, look, book. Երկու E տարերը կարդում ենք E, green, fit. Վարժություն 2. Match them. Մենք ունենք երկու սյունակներ, առաջին սյունակում տրված են բառերի, իսկ երկրորդում նույն բառերի տրանսկրիպցիաները։ Պարզապես դասավորությունը սխալ է արված։ Մենք պետք է դասավորենք ճիշտ։ Book. Ընտրում ենք B ու K տարբերակը. Face. Ընտրում ենք F, E, I, S տարբերակը։ Երկրորդ սյունակ 4-րդ տողում։ Green. Ընտրում ենք երկրորդ սյունակի վերջին բառը. Tan. Ընտրում ենք երկրորդ սյունակի առաջինը. Lamp. Ընտրում ենք երկրորդ սյունակի 3-րդ բառը. Nine. Ընտրում ենք 4-րդ սյունակի 4-րդ բառը. Dad. Ընտրում ենք 4-րդ սյունակի 3-րդ բառը. Nut. Ընտրում ենք 4-րդ սյունակի 5-րդ բառը. Doll. 4-րդ սյունակի 2-րդ բառը եւ she 4-րդ սյունակի առաջին բառը. Վարժություն 3. Look at page 57 and speak about Tom's family, Hike's family. Նայեք 57 էջի նկարներին եւ խոսեք A կետում Թոմի ընտանիքի մասին եւ B կետում Հայկի ընտանիքի մասին։ Զրույցը սկսում ենք այսպես. This is Tom's family. Սա Թոմի ընտանիքն է։ Այնուհետև ներկայացնում ենք ընտանիքի անդամներին։ This is Tom's father. Սա Թոմի հայրն է։ His name is Robert. He's a teacher. Այնուհետև ներկայացնում ենք մայրիկին։ This is Tom's mother. She's name is Martha. She's a doctor. Կամ she's a secretary. This is Tom. He is 11. Նա 11 տարեկան է. This is Tom's brother. His name is Mike. He is 5. This is Tom's sister. She is 4. Her name is Susan. And this is Tom's sister's dog. Իսկ սա Թոմի քրոջ շնիկն է. Its name is Rex. Կարող ենք ներկայացնել, թե յուրաքանչյուրը ինչ ունի. Tom has a ball. He wants to play. Tom's brother is smiling. Tom's sister is eating an ice cream. Թոմի քույրը պաղպաղակ է ուտում։ Նույն ձևով նկարագրում ենք նաև Հայկի ընտանիքը։ This is Hike's family. Սա Հայկի ընտանիքն է։ This is his father. Սա նրա հայրն է։ His name is Albert. Նրա անունը Albert է։ Albert is a driver. Albert-ը վարորդ է։ This is Hike's mother.
Սա Հայկի մայրն է. Her name is Anne. Նրա անունը Աննա է. She is a housewife. Նա տնային տնտեսուհի է. This is Hayk. She is 9. Սա Հայկն է, նա 9 տարեկան է. He is a schoolboy. Նա դպրոցական տղա է. This is Hayk's sister. Սա Հայկի քույրն է. Her name is Marie. Նրա անունը Մարի է. She is 8. Նա 8 տարեկան է. And this is Hayk's brother. Իսկ սա Հայկի եղբայրն է. His name is Արթուր. Նրա անունը Արթուր է. He is 5. Նա 5 տարեկան է. And this is their dog. Իսկ սա նրանց շնիկն է. Its name is Bob. Նրա անունը Bob է. Վերադառնանք նախորդ էջ. Վարժություն 4. Group the words according to the sounds. Նայում ենք վերևում տրված տրանսկրիպցիաներին և փորձում ենք գտնել նման ձևով արտասանվող բառերը։ Առաջին խմբում կլինեն page, name, game բառերը։ Երկրորդ խմբում կլինի միայն game-ը։ Երրորդ խմբում nose, rose։ Չորրորդ խմբում page բառը։ Հինգերորդ խմբում rose։ Nice եւ fine բառերը։ 7-րդ խմբում that եւ hat բառերը։ 8-րդ խմբում կլինեն fit-ը եւ trin։ 9-րդ խմբում կլինի միայն look-ը եւ վերջին 10-րդ խմբում buff-ը։ Վարժություն 5. We write a dictation. Գրում ենք թելադրություն։ Կարծում եմ սա կգրեք դասարանում։ Իսկ այժմ եկեք տեսնենք, թե ինչ է գրված էջ 60-ում։ We are very happy. We have got the case to the ABC. Մենք շատ երջանիկ ենք, մենք արդեն ունենք այբուբենի բանալին։